Կառավարության որոշմամբ հիպոթեկային վարկն առավելապես սոցիալական ուղղվածություն է ունենալու։ Նորակառույց շենքերում բնակարան ձեռք բերելու դեպքում եկամտարկը կվերադարձվի, եթե շահառուն 55 միլիոն դրամից ցածր արժողությամբ բնակարան է ձեռք բերում, եւ վարկառուն կամ համավարկառուն չունեն այլ սեփականություն։ Եթե մարդը ձեռք է բերնում ենթայինք 100 միլիոն կամ 120 միլիոն դրամանոց բնակարան, բնականաբար ակնհայտ է, որ տվյալ անձը սեփականատերը համարվում է ունևոր խավի ներկայացուցիչ, եւ այդ դեպքում արդեն հարց է առաջանում, ինչու հարկատուների հաշվում մենք պետք է փոխատուցենք։ Արատի մարզի Աֆշար համայնքի մանկապարտեզը վերակառուցել հնարավոր չէ։ Կառավարությունը այդ նպատակով հատկացրել էր 37.5 միլիոն դրամ։ Հետագայում պարզվել է, որ շենքի կոնստրուկցիան դա թույլ չի տալիս։ Տարածքային կառավարման և զարգացման նախարարությունն առաջարկում է 35 միլիոն 200 հազար դրամը վերադարձնել կառավարության պաուստային ֆոնդ, 2 միլիոն 300 հազարը հատկացնել շինարական կազմակերպությանը, որի հետ ստորագրվել էր պայմանագիր, և որը որոշ աշխատանք արդեն իսկ արել էր։ Ինչքանով ենք մենք երաշխավորված, որ նման դեպքեր էլ չեն լինի։ Մի հատ հասկացեք ամբողջ գործընթացը և թեք մեր թուլողակները եւ նաեւ այն մարդ հողակները, որոնք որ պատասխանատու են նման ինֆորմացիա տրամադրելու համար։ Վարչապետը հայտնեց, որ Հայաստանի թվային օրակարգ երկարաժամկետ ռազմավարության մշակումն ավարտվում է։ Անհրաժեշտ է զուգահեռ մշակել կարճաժամկետ ծրագրեր։ Երկու շաբաթում պետք է ներկայացնել 2018-ի թվային փոխակերպման գործողությունների ծրագրի վերաբերյալ առաջարկներ թվային Հայաստան հիմնադրամի կարծիքը ստանալու համար։ Նաիրի Մուրադյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։